Հաճախ ենք մենք հանդիպում նմանատիպ իրավիճակների, որ էրեկցիայի խնդրի բուժման նպատակով նշանակված բուժման ավարտից հետո դեղորայքների ավարտից խնդիրը կրկնվում է, անմիջապես բուժումը ավարտելուց հետո կամ չգիտեմ դեղորայքները ավարտվելուց ընդամենը 2-ից 3 օր հետո մի շաբաթ հետո խնդիրը նույն ձևով կրկնվում է։ Էրեկցիայի խնդրի բուժման ճանապարհին պետք է դեղորայքային բուժման սխեման կիրառել ըստ անհրաժեշտության երկար։ Շատ տարբեր իրավիճակներ կան ունեն էրեկցիայի խնդիրը կարող է այնպիսի մի հատ ինքը պատճառներով պայմանավորված լինի, որ բացարձակապես կապ չունեն նշված դեղորայքների հետ օրինակ։ Այո, նշված դեղորայքները նշանակվում են էրեկցիայի խնդրի դեպքում, բայց նորից եմ կրկնում, կախված է պատճառից։ Պրակտիկայում հանդիպում են բազմաթիվ պացիենտներ, ովքեր ունեն էրեկցիայի խանգարման հոգեբանական ձև, սպասման նևրոզ կամ չգիտեմ այլ իրավիճակներ, որ իրանց նշանակում է Cialis-ի նույնիսկ մեծ դոզայով 20 մգ-ը, լիքը կողմնակի էֆեկտները լինում է Cialis-ի, բայց չի լինում իրական էֆեկտ։ Այսպիսի խնդրի առաջ ենք մենք կանգնում։ Եվ իսկ ինչ վերաբերում է ֆիզիոթերապիային, տոկեր ասված, եթե հենց ֆիզիոթերապիային է վերաբերվում, ապա դա ոչ ապացուցողական բժշկության մեջ է մտնում, բայց տեսականորեն վիբրացիոն ֆիզիոթերապիայի տեսակը կարող է որոշակի դրական ազդեցություն ունենալ տղամարդու էրեկցիայի խնդրի համար, եթե էրեկցիայի խնդրի հիմքում ընկած են շագանակագեղձի քրոնիկական process-ները, որտեղ վիբրացիոն ֆիզիոթերապիայի մեթոդը ինքը տաքացնող վիբրացիոն ազդեցություն ունեցող տարբերակ է, ասենք շատ հին ժամանակներում իրականացնում էին շագանակագեղձի մերսում, կրկնում եմ հին ժամանակներում, կրկնում եմ եւ ընդգծում ներկա ժամանակներում չէ, համարժեք է, այս տոկերով բուժումը, բայց այդ ամեն ինչը պետքա կոմբինացված անել, իրար հետ անել, այսինքն առանձին պետք չի տոկեր նշանակել, առանձին Cialis կամ Յուխիմբ, եթե արվում է դա միաժամանակ արվում, որպեսզի լավ արդյունք ստանանք։ Բայց երբեք չմոռանանք էրեկցիայի խնդրի հոգեբանական բնույթի մասին։ Հոգեցին պատճառներով պայմանավորված էրեկցիաները չեն ենթարկվում նմանատիպ սխեմայով բուժմանը, ուղղակի չեն ենթարկվում, բացարձակապես ուրիշ մոտեցում է պահանջում։ Անհրաժեշտության դեպքում պսիխոթերապիա, անհրաժեշտության դեպքում անտիդեպրեսանտների նշանակում, անհրաժեշտության դեպքում զույգային թերապիա, ընտանեկան աններդաշնակությունը, ընտանիքում տիրող վեճերը, կռիվները, այս բոլորը բերելու են էրեկցիայի խնդրի առաջացման, ուստեղ Cialis-ը չի օգնելու, ոչ էլ է մյուսը։